1950 Գևորգ եկեղեցին։ Նրա կառուցման աշխատանքները սկսվել են 2002 թվականին։ Եկեղեցին ոծվել է 2002 թվականի նոյեմբերի 4-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի կողմից։ Եկեղեցին կառուցվել է Մոսկվա բնակ Սերգեյ Ղազարյանի բարերարությամբ և Մարմարաշենի բնակիչ Վալոդյա Սարոյանի աջակցությամբ։ Եկեղեցին ունի երիտասարդաց միություն, պատանյաց խմբակ, ինչպես նաև ամառային բակային ճամբար, որտեղ այցելում են շուրջ 200 և ավելի երեխաներ։ Ես այս եկեղեցու երիտասարդաց միության ատենապետն եմ։ Իմ հավատը իմ եկեղեցին է։